Որ զինվորների թիվն ավելանա, ծառայությունն էլ գրավիչ լինի, խրախուսող ու խստացնող փաթեթով է խորհրդարան եկել Հայկ Սարգսյանը։ Իշխող խմբակցության падգամավորն առաջարկում է կլորիկ գումարի դիմաց 2 տարի չծառայելու հնարավորություն տալ նաև 18 տարեկաններին։ Հիմա փողով բանակից ազատվելու հնարավորություն ունեն պարտադիր ծառայությունից խուսափած և 27 տարին լրացած տղաները։ Ժամկետային զինծառայողները կունենան ընտրության հնարավորություն։ Առաջին՝ ծառայել 24 ամիս և ստանալ բարձր դրամական ապահովություն։ Երկրորդ՝ ծառայել 6 ամիս և պետական բյուջե վճարել 15 միլիոն դրամ։ Եվ երրորդ՝ ծառայել 1 ամիս և պետական բյուջե վճարել 20 միլիոն դրամ։ Նրանց, ովքեր Հայաստանի քաղաքացի դառնալու հերթում են, բայց սպասում են 27 տարին լրանալուն, падգամավորն առաջարկում է վերցնել քաղաքացիություն, բայց ծառայել օրինակ 1 տարի, կամ էլի գումարի դիմաց հրաժարվել ծառայությունից։ Հաջորդը падգամավորի ձեռքի տակ խստացնող փաթեթն է։ Որոշ առողջական խնդիրների դեպքում զրակոչել սահմանափակումով պարտադիր զինվորական ծառայության։ Երկրորդ՝ ժամկետային զինվորական ծառայության սահմանային տարիքը 27-ից դարձնել 37 տարին։ Երրորդ՝ մինչև 18 տարեկան արական սեռի քաղաքացիների համար Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը փոխելու համար բազային տուրքը դարձնել 15 միլիոն դրամ։ Արդյոք անարդարություն չի առաջանում։ Ստացվում է ծառայելու են նրանք, ովքեր չունեն գումար։ Падգամավորը վստահ է, ճիշտ հակառակ խնդիրն է լուծվում, վերականգնվում է սոցիալական անհավասարությունը։ Սոցիալապես ապահովված քաղաքացիները հնարավորություն ունեն այսօր հրաժարվելու քաղաքացիությունից այլ երկրում քաղաքացիություն ստանալով, ինչի հնարավորությունը սոցիալապես կարիքավոր անձինք չունեն, եւ սրանովից նրանք լուծում են զինվորական ծառայությունից խուսափելու հարցը դեռևս պատանի հասակում մինչև զորակոչային տարիքի հասնելը։ Հաջորդ տարի կքննարկվի նաև պարտադիր զինվորական ծառայության 2 տարին 1,5 դարձնելու հարցը, ասում է падգամավորը փակագծերն ավելի լայն չբացելով։ Էրմինե Ղարիբյան, Էպիկենտրոն։